Բարի երեկո, եթերում է երջանկության մեխանիկան։ Ըստ Վիկտոր Հյուգոյի, մարդու ներքին աշխարհում բարությունը արև է։ Իսկ մեր արևները, իհարկե, երեխաներն են, այն տաք ջերմ էակները, որոնք որ ուրախությամբ եւ ջերմությամբ են լցնում մեր միջավայրը եւ աշխարհը։ Թերևս ամենամանկական, ամենավառ ուրախ տոներից մեկը կլինի Եվրատեսիլը, որը կկայանա Հայաստանում, երբ Եվրատեսիլ 2011-ը կտոնենք Հայաստանում դեկտեմբերի 2-ին եւ 3-ին, 2 օր հիմնական փորձ, այնուհետ արդեն համերգային տարբերակը, եւ այսօր ունենք մեծ ընտանեկան հավաք, Եվրատեսիլյան ընտանիքի։ Ասում եմ բարի երեկո իմ հարգարժան հյուրերին։ Ողջույն, միանգամից ասաց նա, որ մեղավորն է Հայաստանի այս տարվա ներկայացուցչության, այսպիսով հիմնական գլխավոր ներկայացուցիչը Դալիթ Հովանեսյանը, 12 տարեկան, նա այս տարի ներկայացնելու է Welcome to Armenia երգը, եւ հուսանք, որ այդ երգը կբերի թե նրան, թե մեզ հաջողություն։ Դալիթ Հովանեսյանը սովորում է Անժելա Հարությունյանի անվան ալմանախ կրթահամալիրում, արդեն 8-րդ դասարանում, ծնվել է Իրանում, ապրում է Հայաստանում, ելույթ է ունենալու համալիրում եւ այդպես շարունակ։ Դալիթայի կողքին նստած է այն մարդը, որն օգնում է հենց խորեոգրաֆիայի առումով եւ փորձելու է բեմադրությունը ճիշտ ներկայացնել։ Մենք տեսանք նախընտրական փուլին այդ գեղեցիկ պարային բեմականացումը։ Նելի Կարապետյանը նախկինում Երևանի պարարվեստի ուսումնարանի հեկական ժողովրդական պարերի ղեկավար երկար տարիներ, Հայաստանի կռունկ պարային անսամբլի ղեկավար, 10 տարուց ավելի աշխատում է Եվրոպայում, ավելի մասնավորեցնենք, վերջին 4 տարին արդեն Կիևում, Fire Dance Show բալետի հիմնադիր եւ ղեկավար, եւ ինչպես նշեցի, Դալիթայի շոուի բեմադրիչը։ Բարի երեկո, Նելի։ Բարի երեկո։ Այնտեղ գեղեցիկ երեխաների մեջտեղում նստած է իմ շատ սիրելի կոլեգան, երիտասարդ, բայց տակամին փորձառու Արտակ Վարդանյանը, մանկական Եվրատեսիլ 2011-ի կազմկոմիտեի մամուլի ղեկավար, նախկինում ականատես հեղինակային հաղորդման հիմնադիր, ղեկավար, հաղորդավար, եւ ներկայումս արդեն ազատ գոտի ծրագրի հաղորդման կրկին հեղինակային հաղորդման հիմնադիր, ղեկավար, հաղորդավար, հանդիսավար, վար եւ ազատ գոտին ամեն օր ձեր ուշադրությանը կներկայանա ամեն աշխատանքային օր երեկոյան ժամը 18:00-ին, այնպես որ եղեք ուշադիր եւ տեսնենք, թե ազատ գոտում ինչպիսի հույզեր են բորբոքվում։ Վստահ եմ, որ հետաքրքիր։ Բարի երեկո, Արտակ։ Բարի երեկո։ Արտակին շրջապատում են մի խումբ գեղեցիկ երիտասարդ ծերունդի ներկայացուցիչներ։ Սկսեմ այս երկու աղջիկներից։ Էլեն Խաչիկյանը պարարվեստի ուսումնարանում է սովորում, Սևահեր Գեղեցկուհին, Շիկայր Գեղեցկուհին, Էլեն Սարգսյանն է, որը Էլեն որտեղից է։ Աննա Կարապետյանի ստուդիայից։ Ահա, այն կողմում նստած է Գյորգի Ջահանգիրյանը։ Գյորգի, դուք որտեղից եք։ Ես պարապում եմ բրեյքդանս Made for Scrub խմբում։ Այո, այդ խումբը։ Այն կողմում նստած է Ռոբը Հարությունյան։ Ռոբ, ես պարապում եմ բրեյքդանս Գյորգիի հետ Մեթվորս Քրում։ Եվ նաև ասենք, որ Ռոբը կրում է Միմ ստուդիոյի հրաշալի ազդեցությունը, հաշվի առնելով իր հայրիկին, Արային։ Այս կողմում նստած է Մելիքը Մելոյան, կապիտան Մելոյան։ Դուք որտեղից եք։ Ես 8 տարի պահել եմ սպորտային բարեր։ Խնդրում եմ, նայեք Գյորգին եւ ասեք 8 տարի Մելիքին եւ ասեք, թե 8 տարի որտեղ են այդ 8 տարիները։ Մերի քանի տարեկան եք քոր։ 6 տարեկան եմ։ Երկան։ Պարում եմ 6 տարեկանից։ 6 տարեկանից է, բրավո։ Հիմա արդեն կապիտանն եք խմբի։ Այո։ Հեշտ է ղեկավարել։ Հա, շատ հեշտ է, որտեղ հիանալի անձնա կազմում եմ։ Շատ իսկական կապիտանական այդ ամրությունն ու ուժեղությունն ունի։ Դե հիմա սկսենք մեր նախ 2011 թվականին այստեղ կանալի Եվրատեսիլին ինչ վիճակում է նախնական, եւ արդյոք մենք պատրաստ ենք որպես լավ շոու ներկայացնելու այդ Եվրատեսիլյան մրցույթը բոլոր երկրներին։ Նախ եւս մեկ անգամ շնորհավորում եմ Հայաստանին, որովհետեւ շատ պատասխանատու էր հյուրընկալել Եվրատեսիլը Հայաստանում։ Մոտ տարիներ առաջ մենք ասում էինք, տեսնես կլինի մի օր, որ Եվրատեսիլը լինի Հայաստանում։ Դե նշենք, որ սա մանկական Եվրատեսիլն է։ Իհարկե, սա մանկական Եվրատեսիլն է եւ դա եղավ, մանկական Եվրատեսիլը Հայաստանում։ Ասեմ, որ նախապատրաստական աշխատանքները բավական բուրըն ընթանում են եւ մոտավորապես արդեն 7-8 ամիս է ինչ աշխատանքային բուրըն process է ընթանում։ Այս պահին արդեն բեմը պատրաստ է, լուսային էֆեկտները դրսից ներմուծվում
հիշվում են Հայաստան եւ բացի այն, որ Հայաստանում կան այդ հզոր եւ գեղեցիկ լույսերը, որոնք պետք է զարդարեն բեմը, դրսից մեծ քանակությամբ լույսեր են ներկրվել, որպեսզի այդ օրվա շոուն լինի հիանալի եւ գեղեցիկ։ Եվ լուսառատ։ Լուսառատ։ Ես օրինակ վստահ եմ, որ լույսերի կարիք շատ չի զգացվի, այն պարզ պատճառով, որ մեր բեմում կան ամենալուսավոր մարդիկ, երեխաները, ամեն մեկի տեսակի մեջ լույս է ճառագում, եւ Էլեններ, նախ սկսենք ձեզնից, հա։ Ինչպես որոշեցիք գալ, ինչպես եղավ հրավեր, ինչպես միացաք Դալիթայի հետ եւ դարձաք նույն խմբի մասնակից։ Նախ բարի երեկո։ Բարի երեկո, Խաչիկյանն է Էլենը։ Այո։ Ինձ զանգահարեցին եւ ասացին, որ կլինի որոշակի կաստինգ։ Փակ համարից էին զանգում։ Չէ, զանգահարում էր ընկերուհիս։ Եվ ես որոշեցի մասնակցեմ։ Մասնակցելուց հետո մեր խորեոգրաֆը Նելի Կարապետյանը ընտրեց ինձ եւ ես իրոք շատ ուրախացա, որովհետեւ մեծ պատիվ է ներկայացնել մանկական Եվրատեսիլը Հայաստանում մեր հողի վրա։ Այդպես ամեն ինչ կարծես լավ ստացվեց։ Շնորհակալ եմ, փոխանցեք խնդրում եմ միկրոֆոն։ Ես թիմին միացել եմ մոտավորապես մի ամիս առաջ։ Էլեն Սարգսյան։ Եվ շատ ուրախ եմ, որ կարողացել եմ ձեռք բերել լավ ընկերներ այստեղ։ Եվ այդպես։ Շնորհակալ Գյորգի Ջահանգիրյան։ Ես նույն Էլենի նման ինձ կանչեցին էլի կասինգի եւ ես էլ անցա այդ կասինգը ու ընտրվեցի։ Դու ես պատկերացնում եմ, եթե հանկարծ չանցնեիք, հա, լավագույններն են նստած այստեղ։ Ռոք։ Սենց ասեմ, մեզ բոլորիս նույն ձևով կասինգով մենք անցել ենք։ Նույն ձևով։ Դուք էլ։ Հա, ինձ էլ զանգահարել։ Նորից եկա, շարժումներ ցույց տվեցին եւ ասի, որ ընտրվել եմ։ Գիտեք, լավ է, որ երեխաներին զանգահարում են կաստինգի հրավերելու համար, որովհետև մենք ենք սովորաբար զանգարում, որ գնանք կաստինգ։ Լավ է, որ դարը փոխվել է եւ երիտասարդ սերունդի հետ արդեն մոտեցումներն այլ են։ Նախքան Դալիթա ձեզ անդրադառնալը, Նելի, կաստինգ երեխաների ընտրություն եւ երբ նայում ես, բոլորը տարբեր են։ Բրեյքդանս, լատինամերիկյան պարեր, այնտեղ բալետ, տեսակ դասական։ Այսինքն այդ տարբերությունը մտածված է եղել, թե ակամայից ընտրել եք լավագույններին, որոնք որ տարբեր են ստացվել։ Միտումնա որ չի արված, այլ ակամայից իրոք ընտրվեցին այդպես եւ պատկերը շատ լավ ստացվեց։ Եվ ընտրելու պահին այսպես մի էներգետիկ վիճակ, այսինքն ում հետ որ այդ բիոտոկը շատ ճիշտ աշխատում էր, նրանք ընտրվեցին եւ շատ ուրախ եմ, որ ընտրվեցին հենց այս թիմ։ Խնդրում եմ ինձ ասեք, մտահղացումն ինչպես ծագեց եւ Մելոյան կապիտանը կամ կապիտան Մելոյանը ինչպես է ղեկավարում իր ստաֆը։ Մտահղացումը ասեմ մեր ռեժիսորինն է, Վահան Բադալյանինը, եւ այսպես ինքը ուզում էր, որ ինքնաթիռի անձնակազմը այդ Welcome to Armenian այդ ձևով հրավիրի բոլորին Հայաստան։ Իսկ կապիտան ինչպես ընտրվեց, նա իրոք կապիտան է, որովհետեւ շատ այսպես պիտի ասեմ, երիտասարդներ, շատ տղամարդիկ պետք է իրենից սովորեն եւ սովորելիք ունեն։ Նա իրոք կապիտան է եւ փոքրիկ տղամարդ։ Ես կասեի արդեն հասում, որովհետեւ ես թիկունքից գում եմ ինձ պաշտպանված։ Եվ այդ բարի ժպիտը, կապիտան Մելոյանի բարի ժպիտը այսպես գոտե պնդում է եւ ոգեավոր։ Դալիթա, հիմա արդեն պատմենք, խնդրում եմ, ինչպես ծնվեց երգը, ինչպես Welcome to Armenia գաղափարը հենց բանաձևը եկավ եւ արդյոք այդ շոուի սպասելիքներն այն են, ինչ որ եղավ վերջում, որովհետեւ չեմ կարծում, թե կար մեկը, որը չէր հավանել կամ կասկածներ ուներ կապված շոուի հետ։ Երկս կոչվում է Welcome to Armenia։ Երկի հարցում ինձ օգնել է իմ սիրելի ուսուցչուհի Ամասատրյանը։ Գործիքավորումը կատարել է Մարտին Միրզոյանը, իսկ զուռնա նվագել է Վարդան Գրիգորյանը։ Անցած տարի ես մասնակցեցի։ Անցած տարի մասնակցեցի, բայց ցանկացա, որ այս տարի էլ փորձեմ իմ ուժերը, քանի որ լինելու էր Հայաստանում։ Ու այդպես ստացվեց ու կատարվեցի մի երազանքը։ Դալիթա, մի հարց, ինչու ես որոշել երգել։ Երգել։ Դե ես փոքր ժամանակվանից մի սիրել եմ երգել։
Երկը ինչա հոգեհարազատ է եղել եւ ընդունվել եմ Ալեքսանդր Սպենզերյանի անվան երաշտական դպրոց ու մասնակցել եմ այդտեղի մրցույթ փառատոնին, դարձել եմ դափնեկեր ու որոշեցի, որ շարունակեմ երկի ասպարեզը։ Շատ մեծահասակներ գտնում են, որ Եվրատեսիլին մասնակցությունը, այո, որքան հետաքրքիր է եւ շատ ասպարեզ է բացում մեծ հորիզոններ, բայց նույնքան եւ վտանգավոր է եւ ոչ միշտ լավ ծառայություն է մատուցում երկչին։ Դու ինքդ ինչպես ես կարծում։ Ինչ է Եվրատեսիլը քեզ համար։ Եվրատեսիլը ուղղակի մրցույթ է, որտեղ կարող ենք շփվել տարբեր ազգերի երեխաների հետ, ձեռք բերել լավ ընկերներ, բեմի ավելի պրոֆեսիոնալ փորձ։ Ու ինչպես դուք ասացիք, արդեն շատ ճանապարհներ կբացվեն։ Ինձ ասա, խնդրում եմ, դու ծնվել ես Իրանում։ Այո։ Այսինքն մայրիկը եղել է այդ ժամանակ Թեհրանում։ Այո, բայց մեծացել ու կրթվել եմ այստեղ։ Այստեղ, ահա։ Իսկ ո՞ր լեզվով ես շփվելու օտարերկրյա մասնակիցների հետ։ Անգլերեն, ռուսերեն եւ ինչու՞ չեմ փոքրել ֆրանսերեն։ Ու՞, դու parles français? Oui. Ой, մարդ, այս ընդի մոտ ոչ մի լեզու չես կարող խոսել, այնպես որ չհասկանան։ Այն հին սերենդային բանն է, չէ՞։ Արտակ, եթե լինենք, փորձենք լինել օբյեկտիվ եւ գնահատենք այն կարգավիճակ, այն ավարտուն տեսքը, որը որ ներկայանալու ենք մեր հյուրերին։ Արդյոք որքանով է եվրոպական ճապանիշներին գոնե ինչ որ ճապ մոտ, կամ արդյոք կա հայկական ձեռագիրը որակական առումով, ոչ թե տեխնիկական խնդիրներով։ Հայկական ձեռագիրը բնականաբար կլինի, որովհետև պատրաստվել են այն փոքրիկ կլիպները, փոքրիկ այն անոնսիկները, որոնք Եվրատեսիլի մեջ տեղում լինում են, այսինքն այդ ամենը հայկական արտադրության է եւ հայկական ձեռագիրը այդ ամենի մեջ բնականաբար կերևա։ Ու ամենևին մեծ հաշվով երևի ցանկությունը չկա եվրոպական այսպես նմանություն լինի կոնկրետ եվրոպական, կարևորը լինի ցիվիլ այն շոուն, որը ամեն տարի տեսնում ենք մանկական Եվրատեսիլում եւ այս տարի խիստ առանձնահատուկ եւ խիստ բնորոշ նաեւ Հայաստանին, որովհետեւ հասիր բարձունքիդ, ինչպես գիտեք, դա նաեւ շատ խորհրդանշական է, որ ասոցացվում է Արարատ լեռան հետ եւ մանավանդ այդ առումով արդեն ինքը օրիգինալ է, այսինքն ասոցացվելով Արարատ լեռան հետ։ Շնորհակալություն։ Հիմա տղաներ, հարցս ձեզ եմ ուղում։ Բրեյքդանսը ժամանակին 30-ից 40 տարեկան տղամարդկանց նախասիրությունն է եղել եւ այն ժամանակվա սերնդի պարը։ Հիմա ժամանակը փոխվել է եւ նորից այդ շրջապտույտը եկել, հասել այն կետը, երբ նորից նորաձև է բրեյքդանսը։ Դուք ինչու եք որոշել գնալ հենց բրեյքդանսի ուղությամբ եւ որքանով է այսօր զարգանում այդ ուղությունն այստեղ։ Ես շատ եմ նայել բրեյքդանսին վերաբերող ֆիլմեր եւ տենց դուր էր գալին ինձ այդ պարը ու որոշեցի գնալ ու մոտ արդեն մի տարի է, որ պարապում եմ, բայց Հայաստանում շատ զարգացած չի դեռ, կամաց-կամաց է զարգանում։ Եվրատեսիլից հետո կզարգանա։ Անմիջապես, միանգամից։ Հենց դեռ երկը չսկսած արդեն կզարգանա։ Ռոբ։ Ճիշտն ասած, իմ մեջ գեներով է դա փոխանցվել։ Ես պարում եմ վերջին բրեյքդանս։ Դա բոն է վերևի են ուսային, այստա ծույց կտաշ չէ մի քիչ։ Հետո երևի։ Ունձի ու ես հետ արկրշվեցի վեր նիշնի բրեյքդանսով ու ինձի շատ դուր եկավ։ Մայս երկու ձևովը պարմում։ Ինձ ասա, խնդրում եմ, ներքին այդ բրեյքդանսը, ներքևի բրեյքդանսը, դա արդեն ոտքերով գետնին է, որ պտտվում են այսպես։ Այո։ Պես պատկերացրեցի ինձ այդ բրեյքդանսը ապարելիս այս գեստով։ Ռոբ, Գյորգի, խնդրում եմ, մի փոքրիկ ցուցադրական համար կարող եք անել հենց այդ վերին բրեյքդանսը, որպեսզի հարմարությունը։ Ես վերին։ Դու ներքին, ինքը վերին։ Ես ներքևի բրեյքդանս, ներքին բրեյքդանսով եմ բանան այդ։ Ինքը ներքին, ես վերին։ Բայց ստեղ չեմ կարող։ Այստեղ հա, այստեղ դժվար կլինի։ Ռոբ, հույսս դու ես։ Կարելի է վերջում։ Անպայման, ցանկալի է։ Անոնս էր փոքրիկ ու մնան։ Լավ, դե մնացեք մինչև վերջ մեզ հետ։ Աղջիկներ, դուք դասական պարուհիներ եք, հա, դասական ասպարեզի։ Էլեն Սարգսյանը ոչ։ Երկուսն էլ Էլենն։ Դուք որ ոճում եք Էլեն։ Ես ավելի շատ լատինամերիկյան կապիտանի հետ մելոն։ Այո, եւ երկու տարի արդեն աշխարհի պարեր։ Ինչ կան աշխարհում պարերի հետ կապված։ Զարգացում։ Հա, իսկ կան տեղեր մեզ համար Հայաստանում։ Այո, իհարկե։ Շահել եք հետ։ Այո,
Անցած տարի ենք շահել նոր շունչ մրցանակը առաջի տեղ։ Էլեն, լատինամերիկյան պարերն ամբողջ աշխարհում ունեն բացառիկ տեղ և անցնում է ժամանակ, տարիներ, բայց աշխարհի գեղեցկագույն մարդիկ համարվում են լատինամերիկյան։